Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, դուք դիտում կամ լսում եք ավետիաց երկրի տեսիլքով հաղորդումը։ Տաղավարում աշխատում են հաղորդման հեղինակ՝ Տավուշի թեմի առաջնորդ, գերաշնոր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը, ես Լիլիթ Հարությունյանն եմ։ Աստված օգնական սրբազան հայր։ Աստված պահապան, Լիլիթ ջան։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք սրբազան հայր։ Մենք այսօր անդրադառնալու ենք եկեղեցի առողջապահական համակարգ, մասնավորապես վերարտադրողական առողջություն։ Մինչ այդ սրբազան հայր մեզ դիտողներին եւ լսողներին պարզապես տեղեկացնեմ, որ 2012 թվականին Մոնրեալի Կոնկորդիայի համալսարանում պաշտպանել եք աստվածաբանության եւ կենսաբարոյագիտության մագիստրոսական թեզ Հայաստանի առողջապահական համակարգը պատմական, սոցիալական եւ աստվածաբանական եզրաշերտերը, անցյալը, ներկան եւ ապագայի զարգացման հեռանկարը թեմայով։ Սա շատ կարճ ներկայացրի ձեր հարուստ փորձառությունը, բայց որպեսզի բարձր լինի, թե հատկապես ինչու ենք անդրադառնում այս թեմային սրբազան հայր, եւ այսպիսով կառավարությունը առաջարկում է մարդու վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարել եւ կհանվեն վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով կամ ինչպես ընդունված է ասել էկոյի միջոցով երեխա ունենալու որոշ սահմանափակումներ, այսպիսով երեխա ունենալու նոր հնարավորություն կտա այն ամուսիններին, որոնք չունեն առողջ սերաբջիջներ, սակայն կնոջ օրգանիզմը ունակ է երեխա ունենալ։ Այսպիսի պարզաբանում սրբազան հայր, խնդրեմ ասենք, որ առաջին հայացքից դրական փոփոխություն է եւ կարեւոր փոփոխություն է, բայց դուք նախազրույցում ասացիք, որ շատ-շատ ծուղակներ կան։ Ես կարծում եմ, որ բարոյաէթիկական առումով էլ շատ հարցեր կան, սրբազան հայր։ Շատ կարևոր թեմա է այս արծարծելիքը։ Ես ընդհանրապես այս ուղղությամբ զբաղվել եմ, որպեսզի մեր ռադիո դիտող լսողներն էլ իմանան, իմ նաև մասնագիտական է ինչ-որ իմաստով, զբաղվել եմ 2010-11 թվականից դեռևս, երբ սերով պայմանավորված արհեստական ընդհատումների խնդիրը կար եւ դեռ շարունակում է լինել Հայաստանում, թեպետ մեծ ծավալով աշխատանքը տարվել եւ որոշակի նույնիսկ օրենսդրական մակարդակի հասցնելով, եւ կենսաբարոյագիտությունը շատ կարեւոր գիտություն է հենց այս խնդիրների հետ կապված, որը ձեռքի է գնում աստվածաբանության հետ, անբաժան են իրենք, մեկը մյուսին լրացնում եւ աջակցում է։ Կենսաէթիկայի կամ կենսաբարոյագիտության մեծագույն ուրեմն հարցը կամ բովանդ էությունը այն է, որ անդրադարձ ունենա այսպիսի խնդիրներ, սոցիալական խնդիրներ, այն հարցերին, որոնք հուզում են հանրության ընդհանրապես եւ որոշումներ կայացնելու պրոցեսի մեջ շատ կարեւոր դերակատարություն ունի։ Սա գիտությունը, բարոյագիտությունը ինքնին գիտություն է, որը խոսում է հանրային կյանքում տեղ գտնող երևույթների մասին բարոյագիտական կամ էթիկական հայացքի լույսի ներքո, ինչպես նաև աստվածաբանության աջակցությամբ։ Հիմա այս խնդրին անդրադառնամ, որի մասին տարիներ շարունակ խոսել ենք։ Ինչը տեղի ունենում։ Պատճառաբանությունը շատ հետաքրքիր է, որը կիսատ պատճառաբանությունը։ Այստեղ արձանագրված է անհրաժեշտությունը եւ ասում է, վերջին 3 տասնամյակների ընթացքում արձանագրվել է ծնելիության եւ ժողովրդագրական ցուցանիշների վատթարաց։ Մասնավորաբար պատրաստության ցածր մակարդակը չի ապահովում, անգամ պարզ վերարտադրություն, որի համար անհրաժեշտ է եւ այնը։ Այս գործակից այն գործակից։ Պայմանավորում են սոսկ ծնելիության ցածր ցուցանիշով, գործակիցով եւ այդքանը։ Ուրեմն չեն խոսում տեղի ունեցող արհեստական ընդհատումների մասին, չի խոսվում արտագաղթի մասին, թե արտագաղթի ժամանակ որքան մենք ժողովրդագրական խնդիրը, ծնելիության խնդիրը որքանով է պակասել արտագաղթի պատճառով։ Մենք հսկայական զանգված ունենք մարդկային ուժ, որը դուրս է եկել երկրից, այսինքն դա չի նպաստել ժողովրդագրական իմաստով ծնելիության աճին, բնականաբար, միայն ներկա
իրավիճակի գնահատումը չէ, ուրեմն դրանից բխեցրած նաև բնականաբար խոսել ենք սոցիալական խնդիրների մասին, տնտեսական խնդիրների մասին. Այսինքն հարցը ինքնին պատճառ չէ, հարցը ինքնաբուն չէ, հարցը ինքն իրենով լուծվելիք չէ, այսպիսի քայլ անելով ու բավարարելով ասենք որոշակի փոքր հատվածի կարիքներն ու պայմանները անունը դնելով խնամատարական կամ մարդասիրական, սա պարզապես իմ գնահատմամբ չգնահատված, մեղմ ասած, կամ ավելի բարձր իմաստով ասած, խոր իմաստով ասած, կեղծիքը։ Այսինքն, եթե բուն խնդիրները չեն նայվում, չեն դիտարկվում, և խնդիրները խորությամբ չեն գնահատվել, բարոյական տեսակետից կամ բարոյագիտական, աստվածաբանական։ Մեր եկեղեցին պաշտոնական տեսակետ, որպես այդպիսին, հայեցակարգային տեսակետ, որպես այդպիսին, չունի մինչև հիմա ձևակերպած ուղղակիորեն, բայց մոտեցումը հոգևոր ընկալման հետևյալն է, որ յուրաքանչյուր տուն սրբությունը և այնտեղ կապը երկու, սիրո կապը երկու անձանց միջևը, պտխաբերությունն էլ ծնունդը պետք է տեղի ունենա այդ երկու անձանցից, եթե բնական ճանապարհով սա ճիշտ է, սա ընդունելի է, ուրեմն արհեստական միջոցներով, որ գործադրվում են, արհեստական միջոցներով եղածներն էլ ճիշտ են, ինչպես որ այդ երկու անձանց միջևը բնական ճանապարհով, այդպես էլ երկու անձանց միջև արհեստական ճանապարհովը ընդունելի տարբերակ է։ Սա կարևոր է, որ եկեղեցին ընդունում է։ Իսկ եթե, բայց երկուսի միջև եղածն է, երկուսի սերմնաբջիջներն են, սաղմաբջիջներն են, այս օրենքով սրբազան թույլ է տալիս դոնորական միջամտությունը։ Հետևաբար ասում եմ, որ եթե երրորդ անձ բնական ճանապարհով մեզ համար ընդունելի չէ խառնվի ընտանիքի կյանքին, և այդպես պտխաբերություն տեղի ունենա, պատկերը կհասկանում եք ինչ եմ ասում, ուրեմն արհեստական ճանապարհով էլ ընդունելի չէ։ Երրորդ անձ, այսինքն որևէ դոնը, հասկացանք, այո, որևէ անձ մեզ համար ընդունելի չէ, որ բնական ճանապարհով միջամտի չէ ընտանիքի կյանքում, երկու ամուսինների միջև։ Հետևաբար արհեստական ճանապարհով էլ բարոյագիտական իմաստով, աստվածաբանական իմաստով այդ նույն տարբերակը ընդունելի չէ։ Բացի այն, որ ուրիշի զավակն է դա լինելու, դրանից բխած հետագայի նաև բարդությունները, խնդիրները հենց այդ զավակի հետ կապված, միգուցե ընթացքում նաև մարդիկ հրաժարվեն հենց այդ զավակից։ Հիմա այս պահին ասում ենք մարդասիրական, ընդունելի և այլն, բայց հաջորդ պահի պատասխանատվությունը էլ մենք չենք ստանձնում, ընտանիքին թողնելու ենք, այդ ամուսիններին թողնելու ենք իրենց խնդիրների հետ, այդ երեխայի, ծնունդի պատճառով, այդ ամբողջ ընթացքը միայն զավակ ունենալը չէ այստեղ հարցը, այդ զավակի հետ ապրելը, մեծացնելն էլ է հարց, մենք ինչ երաշխիք ունենք, որ որևէ փուլում այդ դոնորական միջամտության գաղափարը կամ այդ պատկերը առաջ չի գա, բացի այն, որ երրորդ անձի միջամտությունը ընտանիք անընդունելի է մեզ համար, ինչ տարբերություն խորքում։ Շատ լավ, սրբազան էր, այն ամուսինները, որոնք չեն կարող ի վերջո զավակ ունենալ, որպես լուծում ինչ կարելի առաջարկել, եթե այս տարբերակը ընդունելի չէ։ Նայք, եթե արհեստական միջամտության մասին է խոսքը, ուրեմն արհեստական միջամտություն երկու ամուսինների միջև պետք է տեղի ունենա, ոչ փոխնակ մայրության և ոչ էլ տղամարդկային դոնորության իմաստով ընդունելի չէ, նշածս պատճառները, հասկանալի է, դա երրորդ անձի ներգրավմամբ և միևնույն ժամանակ հետագա ծագող խնդիրների, որոնց երաշխիքը մենք չունենք։ Ինչ պետք է արվի, արդեն արհեստական ճանապարհի մասին խոսեցինք, իսկ ինչ պետք է արվի, տեսեք ինչ խնդիր կա Հայաստանը։ Մենք արձանագրել ենք արհեստական ընդհատումների թիվը, չենք, մենք խոսում ենք ոչ միայն անձնական երջանկության, այլ նաև խոսում ենք ժողովրդագրական խնդիրների մասին, մենք չենք արձանագրել արհեստական ընդհատումների թիվը, կամ չենք ուզում խոսել երևի դրանց մասին, կամ
այն վիճակագրական տվյալները, որոնք հրամցվում են, միշտ դրանից հետո ասում են, որ մարդիկ սրանք ճշգրիտ չեն, որովհետև մարդիկ կամ հարցը հարցնողներն են, ոչ ճիշտ ձևակերպում կամ մարդիկ են ամաչում պատասխանելու եւ այլն այդ հարցումներին։ Այսինքն ոչ ճշգրիտ են միշտ։ Երրորդ պարագան 2004 թվականին ուրեմն կառավարության որոշում կա հղիության արհեստական ընդհատման բժշկական եւ սոցիալական ցուցումների մասին, որտեղ աշխարի բոլոր հնարավորությունները տրված են թե բժշկական եւ թե սոցիալական, սոցիալականը 4-5 կետով։ Գրեթե բոլոր դռները բաց են բոլոր հնարավոր բոլոր տարբերակներով, նույնիսկ բրոնխիտի մասին կա խոսք։ Հասկանալի։ Բանտում գտնվելու ամուսնալուծության պահին, որ ընդհատվեն մարդիկ իրավունք ունենան ընդհատելու։ Այսինքն օրենքը խրախուսում է հակառակի փոխարեն։ Կառավարության որոշումը սա 2004-ին ընդունված, որը 2017-ին ուժը կորցրածը համարել 2004-ինը, բայց գրեթե շատ չնչին փոփոխություններ են տեղի ունեցած։ Այսինքն դա մինչև հիմա գործում է։ Բանտարկվելուց, մարդը կալանավայրում գտնվելուց, ինքը կամ կինը կամ տղամարդը կալանավայրում որևէ մեկը լինելուց կարող է հանգիստ արհեստական ընդհատում անել։ Հիմա կամ սա խնդիր է, շատ մեծ խնդիր է։ Ինչպես խնդիր է արտագաղթը, ինչպես խնդիր են այս որոշումները, ցուցումները եւ այլն։ Հիմա կամ ինչ պետք է անել ընտանիքի, կոնկրետ ընտանիքի համար իր երջանկություն ունենալու համար։ Նախ խրախուսանքը շատ մեծ պետք է լինի ընտանիքի, որպեսզի իրենք ուզենան զավակ ունենալ։ Իսկ առողջական խնդիրներ ունենալու պարագային ավելի մեծ մարդասիրական ակտը երեխա որդ է գրելը, որով եւ երեխա ես ունենում քեզ համար եւ նաեւ արդեն գոյություն ունեցող կյանքին խնանք ես տալիս, սեր ես փոխանցում, այսինքն կյանք ես փրկում ուղղակիորեն գոյություն ունեցող կյանք։ Եթե այդքան մեծ է մեր ցանկությունը զավակ ունենալ, որ ես չեմ կասկածում, ուրեմն արդեն իսկ գոյություն ունեցող կյանքը կարող ես փրկել, ամենաավելի մեծ գործողությունը դա, քան թե դոնորական միջամտությամբ զավակ ունենալու ցանկությունն ու ձգտումը, որը, ինչպես ասացի, հետագայում երաշխիքը չունենք, թե ինչ խնդիրների առջև կանգնեցնի ընտանիքին։ Ես ու երկու ճանապարհ ասացի զավակ ունենալու համար։ Առաջինը այն արհեստական միջամտությունը, որ տեղի ունենում է երկուսի միջև, երկուսի կողմից, եւ երկրորդը զավակի որդեգրումը։ Որդեգրումը ավելի մեծ մարդասիրական, ավելի մեծ սիրո, ավելի մեծ գործողություն, որտեղ պիտի հաղթահարես այդ բոլոր պատնեշները, նաեւ քո մեջ հոգեբանորեն, հոգեոր իմաստով եւ այլն, եւ երկրորդը նաեւ Եվ դու կյանք ունենաս, եւ ուրիշի կյանքը փրկես։ Սա շատ կարեւոր է։ Սրբազան հայր, եթե թույլ կտաք օրենքի լրացման հետ կապված մի կետի անդրադառնամ, որը կարծում եմ, որ ուղիղ կապ ունի արհեստական ընդհատման հետ կամ աղերսներ ունի, ասում է այն ընտանիքները, որոնք ունեն նույն սեռի 3 երեխա, կարող են օժանդակ տեխնոլոգիաներով բուժօգնության դիմելիս պլանավորել 4-րդի սեռը, խուսափելով սեռով պայմանավորված հղիության ընդհատումից։ Ի վերջո սա էլ է, չէ՞, միջամտություն որոշելու, թե քո 4-րդ երեխան կամ 5-րդ ինչ սեռի պիտի լինի։ Նորից կեղծիքների շարքին է, մեր կեղծիքները, ես ուրիշ բան եմ ասել, եթերում խոսել են կարծում սրա մասին, բայց ավելի ու պիտի խոսեմ։ Ուրեմն մենք ոչ թե ցանկանում ենք երեխա ունենալ, ոչ թե խոսում ենք մարդու մասին, այլ խոսում ենք ինչպիսի երեխա ունենալու մասին եւ ինչպիսի մարդու մասին։ Մեր ցանկությունը զավակ ունենալը չի լինում այդ պարագային, այլ ինչպիսի ունենալն է լինում։ Վաղը միսօր աչքերի գույնը կորոշեն, երևի արդեն տեխնոլոգիան ընտրելու, թե ինչ ինչպիսի դոնորից են ուզում իրեն զավակ ունենալ, որ նշանավոր աստղից եւ այլն։ Այստեղ ռասիզմի ենք մտել։ Այստեղ այլևս խտրականության գերագույն աստիճանն է մեկ, երկրորդ ընտանիքի սիրո հետ էլ կապ չունի դա։ Սա դառնում է գործարանային
մի իրականություն։ Կնոջ արժանապատվության զրկում, տղամարդու արժանապատվության զրկում։ Այսինքն եւ այդ երեխայի, ծնվող երեխայի իրավունքի եւ արժանապատվության զրկում, արդեն չծնված, որովհետեւ դու որոշում ես թե ինչպիսի զավակ ես ուզում ունենալ։ Սա լրիվ սահմաններից բարոյագիտական, աստվածաբանական, հոգևոր, մարդկային արժեքի բոլոր սահմաններից դուրս է։ Դու նախընտրում ես, ասենք, 3 աղջիկ ունեն, օրինակ, նախընտրում ես, որ 4-րդը անպայման տղա լինի եւ ամեն ջանկանում ես, որ տղա լինի, որովհետեւ չես ուզում, որ աղջիկ ծնվի։ Սա ի՞նչ արժանապատվության խոցում է սա։ Վիրավորանք մարդու անկախ նրա սերից, կամ 3 տղա ունես, վերջին ուզում ես աղջիկ ունենալ, վերջինը կամ հաջորդ ուզում ես աղջիկ ունենալ եւ ձևակերպում ես այդպես, սա նշանակում է, որ դու մարդուն չես սիրում, մարդ չես ուզում ունենալ, զավակ չես ուզում ունենալ, այլ ուզում ես, հարցը դնում ես, թե ինչպիսի զավակ ես ուզում ունենալ։ Եթե աստվածաբանորեն ասեմ, բնականաբար որոշում ես, որ դու աստծու տեղն ես նստելու, թե ինչպիսի զավակ ես ինքդ քեզ պարգևելու։ Եվ սա, ինչպես արդեն նշեցի, սա լուրջ հարցադրում է, շատ ծանր եւ լուրջ հարցադրում։ Եվ շատ հեռուն տանող։ Շատ հեռուն տանող, որ մարդը այլևս չի գնահատում մարդու արժեքը, որպես մարդ իր պատիվը, այլ փորձում է գնահատել կամ գնահատելը չակերտների մեջ, թե ինչպիսի մարդ է ինքը ուզում, որ այսպես կոչված արտադրի։ Ի վերջո, Սրբազան, հայ, կարծում եմ, որ սրա արմատները հասնելու են այնտեղ, որ մարդիկ իսկապես բարձր ռասայի գենով առաջնորդվեն եւ այլևս միայն գերմարդիկ ծնվեն, գերմարդիկ ճակերտների մեջ։ Եվ գիտեք, հիտլերյան այդ դարաշրջանում կամ ժամանակաշրջանում սկսեցին փորձարկումներ անել, որը կոչվում է Եվգենիկա, այսինքն փորձելու այդ գենին որոշակիորեն կամ պահելու կամ ոչնչացնելու եւ միևնույն ժամանակ ուղղորդելու այնպիսի ազնվամարդու գենը ստանալ կամ ժառանգորդին ստանալ, որ ինքը լինի ազնվագույն ռասայական իմաստով։ Եվ այն ինչի համար մարդկությունը դատապարտել է, հիմա փաստորեն բոլոր միջոցներով մարդասիրական այսպես շղարշի ներքո հետ է բերում եւ իրավասությունը տալիս, այս անգամ արդեն կպաճառաբանեն ոչ պետական մակարդակով, բայց դա այդպես է, օրենսդրական թողտվությունը կամ խրախուսանքը կամ դաշտը թույլ է տալիս այդպիսին գործելու, ի վերջո կգա կասի նաև դրան զուտ ինստիտուցիոնալ առումով դա իրագործելու։ Ինչ է մնում, եթե անհատը ինքը ցանկանում է դա, եւ հետեւաբար նաև վաղը միսօր չդառնա դա ինստիտուցիոնալ, այս համակարգված, որպես համակարգ գործի նորմալ բնական բոլորի համար, եւ այլևս նույնիսկ կարիքն էլ չլինի ամուսինների միջև հարաբերության, այդ սիրո ճանապարհ այլևս վերանա, եւ հասցնենք նորից, ինչպես ասացի, հասցնենք այդ աստիճանին ազնվամարդու, գերմարդու։ Սրբազան, հայր, օրենքի հետ կապված ասվում է, որ փոփոխությունները թույլ են տալիս մայրանալու հնարավորություն կտան նաև միայնակ կանանց, որոնք չունեն զուգընկեր։ Իրականում հաղորդումը դժվար հաղորդում է, հեշտերից չէ, որովհետև շատ նուրբ ու խոցելի թեմաների ենք անդրադառնում։ Միայնակ կանայք, որոնք զուգընկեր չունեն, հիմա չի ստացվել մարդու կյանքը, չի կարողացել ամուսնանալ կամ զուգընկեր ունենալ, բայց ուզում եմ այրանը Սրբազան այլ բարո էթիկական տեսանկյունից ինչ կա այստեղ ասելու։ Արդեն դուք ասացիք, ինքը շատ նուրբ հարց է, մենք խոսում ենք ընտանիքի մասին, ոչ թե անհատի մասին։ Ինձ թվում է, ի վերջո յուրաքանչյուր մարդու որոշումն է դա լինելու։ Ես հստակ պատասխան պարզ ասում եմ, չեմ կարող տալ այդտեղ, եւ այդտեղ եւ հազար ու մի հարց կա կապված թե մարդու ծգտումների, երազների հետ։ Միգուցե միայնակ մայրը շատ ավելի լավ մայր լինի,
Եվ այդ ցկտումը, մղումը մարդու զավակ ունենալու իմաստով շատ ավելի մեծ այդ զավակը քնքշանք ու խնամք ունենա սիրո մեջ մեծանա, քան թե ասենք որևէ ընտանիքում, օրինակն եմ ասում։ Այդ ու հանդերձ մինչև այսօր այդ հստակ պատասխանը մենք չունենք, մենք ընտանիքի մասին ենք խոսում, ոչ թե անհատի դրսևորման։ Ինչ է ընտանիքը և ընտանիքում ինչպիսին պետք է լինի հոգևոր ըմբռնումն ու ընկալումը։ Ի վերջո մենք հավանաբար բախվելու ենք նաև այդ իրականությանը, որ արդեն թերևս մեր կյանքում կա, և ամեն հարց էլ չի իրականում, որ հայ եկեղեցում հստակ կերպով այսպես մանրակրկիտ ձգտել ենք տալ, չենք էլ ձգտել կամ ժամանակների մեջ չի էլ ձգտել եկեղեցին այդպես մխրճվելու մարդկանց կյանքի ամենասրբազան ոլորտը, խորհրդի մեջ ամենածայր աստիճանի։ Այս հարցին ես ազնվորեն չեմ կարող պատասխանել, որովհետև հստակ ձևակերպում գոյություն չունի։ Այդուհանդերձ կարծում եմ, որ հասարակության համար էլ դա պետք է ընդունելի լինի, ընկալելի լինի։ Եվ առաջին հերթին ինձ այդ մոր այդ կնոջ համար, ով ցանկանում է մայրանալ, իր համար էլ դա պետք է լինի, ոչ թե սոս գերնպատակ ինչ-որ պահի զավակ ունենալու և այդպես շարունակելու, այլ իսկապես դառնա իր կյանքի ամբողջ այսպես մխիթարությունը և ուրախությունը։ Ի վերջո մենք չենք դատելու մարդկանց, Աստված ինքն է տնօրինում և ճանապարհը ցույց տալիս։ Վերստին ուզում եմ ասել, որ ինձ համար էլ է դժվար այդ հարցին պատասխանելը, որովհետև հստակ որևէ կերպով պատասխան չունեմ։ Այստեղ խնդիրը մարդու արժանապատվությունն է, պատիվն է, մարդու ազատության խնդիրն է, և ամենակարևորը մենք խոսում ենք ընտանիքի միջավայրի մասին։ Այդպես կարող են նաև տղամարդիկ էլ, որ չեն ամուսնացել, ուզենան զավակ ունենալ որդեգրման ճանապարհով կամ այլ ճանապարհներով, տտեղ էլ վտանգ կա, որովհետև հիմա բոլորը կսկսեն ընտանիք չկազմել, ամեն մեկի համար զավակ ունենալ և այսպես շարունակել, դա էլ ընդունելի չէ, այսինքն խրախուսելի չէ, որևէ ձևով խրախուսելի չէ, որովհետև մենք խոսում ենք միջավայրի մասին, հոգևոր կրթության, դաստիարակության, մարդաստեղծման այդ ամբողջ ճանապարհի մասին, որ միայն զավակ ունենալով չի պայմանավորված, այլ նաև կրթելով, մեծացնելով, դաստիարակելով, ինչպես մեր այրերն ասում են, զավակ ունենալը մեկ առաքինություն է, մեծացնելը բոլորովին այլ, ավելի մեծ առաքինություն։ Հետևաբար սա խնդիրներից մեկն է, որին արժե հավանաբար առաջիկային ավելի խորությամբ բոլոր անկյուններով անդրադառնալ։ Սրբազան հայր, ես կարծում եմ, որ այս բոլոր հարցերում կա սոցիալական ենթաշերտը, որովհետև եթե պետությունը չի կարողանում ապահովել սոցիալական պայմաններ, որպեսզի մարդիկ հակված լինեն ամուսնության, ընտանիք ունենալու, ընտանիք կազմելու, զավակներ ունենալու, այսինքն մենք սկզբնամասում խոսեցինք, որ պատճառը ծնելիության և դեմոգրաֆիկ պատկերի խնդիրն է, հա, նվազումն է ծնելիության, բայց եթե պետությունը այդպես են պայման անավորել անհրաժեշտությունը, հա, բայց եթե դու չես խրախուսում ծնելիության բարձրացում, այսինքն դու միայն առաջարկում ես ինչ տարբերակով արհեստական միջամտություն եւ այլ եւ այլն, բայց խնդիրներին եթե դու չես տալիս արմատական լուծում, մոտեցումդ բնական չէ, ապա կարող ես 1-2-3 տարվա կյանք ունենալ եւ հետո նորից նույն կետում գալ հանգել։ Տեսեք, մեզ համար սա երկու շերտ ունի, ես սրա մասին վերջերս շատ եմ խոսել։ Երբ նայում ենք մեր ընտանիքներին և հատկապես այս պատերազմական օրերին և այս ամբողջ ընթացքին, ես մեր զուտ Տավուշյան մասով ասեմ, որ գրեթե բոլոր ընտանիքներում կամ միամորիկ էին, միակ զավակներ, կամ մեր զոհված հերոսը, տղան, մեկ քույր ուներ կամ մեկ եղբայր, այսինքն երկու զավակ էին ընտանիքում, շատ քիչն էր, շատ քիչ, որ երեք զավակ ունեին, ավելի քիչը, և ես երբ ասում շատ քիչ, մատների վրա հաշվված եմ ասում,
ավելի քիչը 1-2-ը որ 4 զավակ ունեին եւ 1 ընտանիք որ 5 զավակ ունեին եւ ունեն։ Սա ինչ է նշանակում։ Ինձ համար սա վերլուծության նյութ էր եւ ես արդեն Սուրբ Ծննդյանն եմ խոսել այս մասին դեռ։ Եվ ամեն անգամ առիթի դեպքում չեմ զլանում խոսելուց։ Սա նշանակում է, որ մեր գիտակցության մեջ, ապրումների մեջ, զգացումների մեջ մենք խափել ենք մեզ, թե մենք զավակ ենք սիրում։ Մենք զավակ չենք սիրում։ Ուրեմն զավակ ունենալը մեզ համար պայմանավորված է սոցիալական պայմաններով, որը արդար է ինչ-որ ձևով, բայց դա չի առաջնայինը։ Եթե մենք իսկապես զավակասեր, ընտանեսեր, ընտանիք սիրող, մտածող ազգ ենք, ժողովուրդ ենք, մարդիկ ենք, ուրեմն մենք ոչ մի խնդրի առջև չենք կանգնի, 4-ն էլ 5-ն էլ կունենանք, չենք պայմանավորի որևէ սոցիալական պատճառով, 1000 դրամանոց չլինի, 100 դրամանոց թող լինի, ինչ որ լինելու, ուրեմն մեզ համար խորքում այդ ենթագիտակցության մեջ կամ այն անգիտակից շերտի վրա զավակները բեռ են, ուղղակի բեռ, հոգնություն են, ոչ թե օրհնություն։ Ես սրա մասին էլի ենք խոսել, եւ այդ բեռն ենք մենք տանում, եւ մենք ինչ ենք անում, զավակ ենք ունենում ում համար, զավակ ենք ունենում ինքներս մեզ համար, որ այդ ժամանակին կարողանանք ինչ որ ձևով ուրախանալ, երկրորդ հեռահար մտածումով, որ մեր ծերության ժամանակներում ուրեմն իրենք մեզ խնամեն, պահող ունենանք, չէ, ով պտի պահի, մեր սիստեմը այդպես է, չէ, աջակցության։ Եվ երրորդը մեր ծնողների համար, որ իրենք ուրախ լինեն, թորնիկ ունեն եւ այլն, ուրախանան, բայց երկու զավակ, ոչ 4, ոչ 5, ոչ 6, ոչ 7, եւ երբ մեկ սերունդ առաջ ենք նայում, տեսնում 6-ով, 7-ով մեր պապերը զավակներ են ունեցել եւ իրենց սոցիալական պայմանները անհամեմատվածն են եղել, ավելի լավը չեն եղել ոչ մի ձևով, քան այսօր մեր իրականությունն է։ Հետևաբար, ինչպես ասած, միտքը բեռ լինելու միտքն է զավակների, ոչ թե օրհնությունը, այս սա պետք է առաջինը փոխվի։ Եվ երկրորդ, այո, խրախուսանք նպաստավոր պետությունը ինչ-որ բաներ սահմանել է, ես չեմ կարող ասել ինչ չափաբաժնով սահմանելը, աջակցություն կա մի անգամյա, կա որոշ իմաստով տարբեր ձևերով կան, բայց դա բավարար չէ, ուղղակի բավարար չէ։ Մենք ինչ քաղաքականություն, ես ուզում եմ, որ իրադարձությունը, այսինքն դեպքի, եւ սա մեր ամենամեծ խնդիրն է ընդհանրապես մեր մտածողության մեջ, մենք խոսում ենք դեպքերով, իրադարձություններով, ինչ քաղաքականություն է մշակվել, ինչ շահագրգիր կողմեր են ներգրավված, հիմա վերցան էլ կանդրադառնամ, շահագրգիր կողմեր են ներգրավված, ինչպիսի ինտենսիվ խոսակցություն, հայեցակարգ, մշակում, աջակցության այսպես համակարգը մշակվում, որպեսզի ընտանիքը մի քանի զավակ ավելի ունենա, ովքեր են ներգրաված պետության մեջ, շատ-շատ վերցնեմ որոշ օրենքներ ընդունելու եւ այսպես անցնելու առաջ վճարեցինք 500,000 կամ 1 միլիոն կամ 3 միլիոն, կապ չունի, եւ անցանք առաջ։ Ոչ, այդպես չի, մենք ինչ այսպես ծրագիր ունենք, ռազմավարություն ունենք, ինչ հայեցակարգ ունենք, ինչպես ենք տեսնում, ովքեր են ներգրաված, սա փաստացի օրինակն եմ տալիս, նախագծի մշակման գործընթացում ներգրաված ինստիտուտներ եւ անձինք, տեսեք, այս նախագիծն եմ, դեռ այս նախագիծն եմ ասում, այն մեծ համապարփակ պատկերը դեռ չեմ խոսում, ՀՀ առողջապահության նախարարության մոր եւ մանկան առողջության պահպանման, իրավաբանական վարչություններ, վերարտադրողական բժշկության հայկական ասոցիացիա, վերջակետ։ Ուրեմն այսպիսի օրենք են մշակում եւ այս երեք ընդամենը միավորներն են ներգրավված, ոչ եկեղեցին կա, ոչ որևէ հոգեբանական կամ որևէ այլ բարոյագիտական կենսաէթիսիստներ եւ այլն, գոնե չկա արձանագրված, եկեղեցին որ չկա, բայց մնացածի մասին էլ ոչ մի խոս չկա, հասկանալի։ Սա ինչ է նշանակում, ուրեմն ընտանիքը, այն որ ասել եմ միշտ 21-րդ դարում ընկալվում են հարաբերությունները
իրավունքի տեսակետից ուրիշ բան գոյություն չունի, չոր զուտ տեխնիկական բանը դարձել, տեխնիկական միջոց, միջամտություն, դրա համար էլ այսպիսի օրենք են ընդունում, կեղծիկ, ասելով, որ ժողովրդական, քանի հազար հոգի մարդ պիտի օգտվի սրանից, քանի հազար, որ դուք ժողովրդագրական, ասենք, տվյալները բերեք բավարարվածության կամ այսպես դրական աստիճանի, քանի հազար մարդ, 1 միլիոն, չափել եք դա, օրինակ, չկա այդպիսի բան, և հնարավոր չի դա, և այս միջոցը ոչ մի ժողովրդագրական տվյալ էլ չեն ավելացնել, դրական չեն դարձնելու, ոչ մի ձևով, սա ուղղակիորեն հերթական ինչ-որ բան ընդունելու համար ընդունած լինելն է, և սա հրապարակային ասում եմ, ամենամեծ մասնագետներին էլ եմ ասում, որպես մարտահրավեր եմ ասում, իրենք չեն կարող որևէ մեկին համոզել, թե ինչ արդյունքներ, չափել են արդյոք արդյունքները, ոչ, և սա բխում էր, սա միայն օրինակը ցույց տվեցի այն հսկայական համապարփակ մեծ ծրագրի խնդրի լուծման, որով ուրեմն մենք պետության ժողովրդագրական իմաստով ընտանիքի զարգացման ներգրավվածության առումով տևական քննության, վերլուծության եւ այդ շահագրգիռ բոլոր մարմինները, եկեղեցին կլինի, հայ բարեգործական ընդհանուր միություն կլինի, հայ օգնության ֆոնդ եւ տարբեր ինստիտուտներ, այսինքն մեծ իմաստով ներգրավելու այդ ոչ միայն քննարկման մեջ ներգրավելու, այլ նաեւ կոնկրետ հանձնառության մեջ ներգրավելու, եթե մենք իսկապես մտածում ենք երկրի ժողովրդագրական տվյալները բարձրացնելու, դրական դարձնելու մասին, արտագաղթի հետևանքները չափել են, թե որքան մարդ, երբ երկրից դուրս է եկել, որքան է ազդել անկումին, մեզ թվեր տվյալներ են տալիս, ասելով, որ կներեք, ասելով օրինակ այստեղ 1990 թվականին 22.5%, 2000 թվականին 10.6%, 2010-ին 14.7, 2019-ին 12.2%. Ուրեմն, որպես հետևանք, թիվը 90 թվականի համար կրճատվել է 2.2 անգամ. 2020-ին եղել է 36.448 կենդանի ծնունդ, 1990 թվականին 79.882-ի դիմաց. Բայց որքան մարդ է դուրս եկել երկրից? Դա հաշվի առել են, չափել են, թե Սփյուռքում որքան է ծնվել հենց այդ արտագաղթկաց մարդկանցից և համեմատել են այս տվյալները, ոչ, վստահաբար ոչ, և սա է ամբողջ խնդիրը, երբ մենք կիսատ պրատ լուծումներ ենք առաջարկում, որոնք բնավ լուծումներ էլ չեն, և չենք մտածում, թե դրանց արդյունքներն ու հետևանքները ինչ են լինելու, սա մեծագույն խնդիրը, չափազանց մեծ։ Շնորհակալություն Սրբազան հայր, բարդ հաղորդում է, շնորհակալ եմ, որ անդրադարձանք և նաև պատերազմի հետևանքներ ենք զգալու ծնելիության հետ կապված, ես մի ընտանիքի պատմություն էի վերջերս կարդում, զոհված տղայի ծնողներն ասում էին, որ իրենք ամեն բան անելու են զավակ ունենալու համար, որպեսզի մի փոքր մխիթարություն լինի և շարունակություն լինի կյանքի։ Պատերազմից ինչպես ասած, շատ մեծ ցավ էր այդ բոլոր վարքյաններին տեսնել ընտանիքին, բնականաբար այդ տառապանքը ապրելու իրենց հետ, և միևնույն ժամանակ տեսնելու նաև, որ ընտանիքում զուտ ընտանեկան միջավայր երեխաների թվի իմաստով ինչպիսի տխուր և դժվար վիճակ է, և մենք քաջալերել ենք մեր ծնողներին, որոնք երիտասարդ ծնողներ են, զավակներ ունենալու, ուրախ եմ, որ ոմանք արձագանքել են, և այսօր մենք նաև անհամբերությամբ սպասում ենք, որ այդ ուրախությունը ետ վերադառնան այդ ընտանիքներ, որոնք հանձն են առել զավակներ ունենալու, և սա շատ կարևոր է, շատ կարևոր է, քանի այդ նյութին եկանք, և մենք նաև մի տեսակ ավանդություն դարձավ այս ընթացքում, և մեր տպվող գրքերն էլ կամ մեր ձեռքը անցնող գրքերն էլ այլ բանի մասին չեն, կամ մեր տղաների մասին են և մեր հերոսների մասին են, վերջերս համազգային միության ճանապարով իրենք հրատարակել են հնչող ձայներ այս հրաշալի գիրքը մեր 11 հերոսների ստեղծագործություններն են,
խորքային, ուղղակի երբ կարդում ես, զգում ես, որ այս մարդիկ իրենց մեկնումն ու անմահությունը տեսել են, եւ այդ պատճառով էլ գտնվում են այնտեղ։ Ուրիշ ձև ես ուղղակիորեն հիմա հետ հայացքով նայում եմ եւ հասկանում եմ, որ ուրիշ կերպ հավանաբար չէր կարող լինել իրենց համար։ 4-ին ես անձնապես ճանաչում եմ Վաչագանին Մանուկյան, Վարդանին Ամալյան, Շիրակին Գասպարյան, Շիրակ եւ Սուրենը Մելիքբեկյան Տավուշեցին։ Սուրենը Շամշադինի շրջանից, Շիրակը Իջևանի շրջանից, Աչաջուր գյուղից։ 4-ին ճանաչում եմ եւ 3-ին ես եմ ուղարկավորել։ Եվ ուղղակիորեն ասում Մարգարիտներ են, ոչ թե որ իրենք մեկնել են այդ պատճառով եմ ասում, այլ կկարդակ եւ կհամոզվեք, այս ստեղծագործությունները իրենց մասին են առաջին հերթին, չեն խաբել իրենք, չեն ստել, չեն խաբել որևէ ձևով եւ մեզ էլ ներշնչել են, ուժ են տալիս եւ այն հաստատ համոզումով, որ այս բոլոր ուղերձների падգամների կրողներն ենք մենք դառնալու, որովհետեւ իրենք կենթանի երկնքից այսօր նաեւ բացի իրենց գրություններից իրենք են արդեն աստծո թղթերը, աստծո գրություններն ու թղթերը մեզ համար, եւ հնչող ձայները թող միշտ հնչեն եւ մեզ հիշեցնեն։ Շնորհակալ եմ սրբազանների դեպ Վարդանին եւ Վաչագանին, ես արդեն հասցրել եմ ճանաչել, ցավոք պատերազմից հետո միայն անպայման կկարդամ եւ վստահաբար մեզ պարտավորեցնում են, այո։ Եթե թույլ կտաք անունները ուզում եմ եթերում անպայման հնչեցնեմ բոլորինն էլ, որովհետեւ այդպես է ճիշտ է։ Վարդան Ամալյան, Արտակ Բարսեղյան, Արեն Հովանիսյան, Հայասեր Հովսեփյան, Շիրակ Գասպարյան, Ավետիք Կարճիկյան, Վաչագան Մանուկյան, Սուրեն Մելիքբեկյան, Կոմիտաս Հակոբյան, Տիգրան Հարությունյան, Շանթ Նավոյան։ Անուններն արդեն իրենց յուրաքանչյուրին, յուրահատուկ ուղերձը, այո, հավերժփառք տղաներին։ Շնորհակալություն։ Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, դուք դիտում կամ լսում էիք Ավետյաց երկրի տեսիլքով հաղորդումը, տաղավարում աշխատեցին հաղորդման հեղինակ Տավուշի թեմի առաջնորդ, երաշնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը, ես Լիլիթ Հարությունյանն եմ, կհանդիպենք։